Դրատվական ռադիո եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիոառողջարան հաղորդումը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ Պրետոսյան ստոմատոլոգիական կլինիկայի ստոմատոլոգ օրթոպեդ վիրաբույժ Վրեժ Խուդավերդյանին։ Շնորհակալ եմ շատ մեր տաղավարում լինելու համար, ուրախ ենք ձեզ տեսնել։ Թերևս խոսելու ենք բավականին արդիական և նաև ցավոտ թեմայի շուրջ, հա՞։ Խոսենք, թե որոնք են այն արդի խնդիրները ստոմատոլոգիական ոլորտում, որոնք մեր երկրում կան։ Գիտեք, առաջին հերթին պետք է ընկալել, որ ստոմատոլոգիան հանդիսանում է բժշկության կարևոր և անբաժանելի մասը։ Եվ միայն կոմֆորտի և էսթետիկայի խնդիրը չէ, որ պետք է դրդի մարդկանց այցելել ստոմատոլոգի։ Բերանի խորոչը հանդիսանում է մեր մարսողական համակարգի առաջնային օղակը և հենց այստեղ է կատարվում առաջնային մարսողությունը։ Մի շարք համակարգային հիվանդություններ իրենց առաջնային դրսևորումը հենց ունենում են բերանի խորոչում։ Եվ սրանից հետևություն, որ էլի որ ցավը չի միայն, որ պետք է դրդի այցելել հաճախակի այցելել ստոմատոլոգի, և դրա այդ առումով մենք եվրոպական երկրներից շատ սովորելու բան ունենք՝ պարբերաբար հաճախել մասնագետի և տեղեկացված լինել սեփական առողջության մասին, ընդ որում կոնսուլտացիան շատ ժամանակ չի խլում մարդկանցից և բազմաթիվ կլինիկաներում անվճար է, գրեթե բոլոր կլինիկաներում ստոմատոլոգիական անվճար է կոնսուլտացիան։ Դե եթե լինի ցանկություն, կարծում եմ նաև ելքերն ու ճանապարհները գտնելը բավական հեշտ կլինի։ Դուք հիշատակեցիք, հա, Եվրոպային, այ հետաքրքիր է, թե մենք եթե համապատելու լինենք, հա, Եվրոպան ու մեր երկիրը, ստոմատոլոգիական ստոմատոլոգիական ոլորտի մակարդակը ինչպիսի այսպես հարաբերակցության մեջ է, հա, արտասահմանյան երկրների հետ համեմատ։ Այստեղ խնդիրը երկողմանի է։ Եվ բացի մարդկանց սեփական առողջության մասին վերաբերմունքից չկա նաև համակարգված և մշակված պետական մակարդակի վերահսկողություն։ Պետական մակարդակի վերահսկողության հասնելը շատ բարդ և երկարատև գործընթաց է, այդ առումով, եթե մենք փորձենք լուծել խնդրի մի մասը, մենք կարող ենք հասնել կայուն արդյունքի։ Այսինքն, երբ որ այցելուները, պացիենտները փորձեն իրենց բժիշկներից պահանջեն համապատասխան որակ, դա բերի նրան, որ բժիշկներն էլ արդեն ավելի մեծ պատասխանատվություն կունենան իրենց այցելուների հանդեպ։ Բայց ընդհանուր առմամբ ուրախ եմ փաստել, որ մեր երկրում ստոմատոլոգիան բավականին զարգացած է և հմուտ մասնագետների առումով մենք չենք զիջում եվրոպական երկրների մասնագետներին։ Մենք ունենք հիանալի մասնագետներ դիմացնոտային վիրաբուժությունում, իմպլանտալոգիայում, թերապևտիկ և մնացած բոլոր ճյուղերում։ Դե հա, եթե նայենք բժիշկների մեծ ամասան բացառությունները չհաշվելով, եթե նայենք բժիշկների պատրաստվածությանը, դրան գումարենք նաև մեր երկրում ի համատություն, հա, այն բժշկական ծառայությունների որակի և գնի, մենք կարող ենք ասել, որ այս հարցում բավականին շահեկան դերում ենք, և մեկ անգամ չէ, որ արտասահմանում համարվում ենք բժշկական տուրիզմի, հա, համար լավագույն տարբերակը։ Հա, շատ ճիշտ եք ասում, որովհետև կարելի ասած տարվա ամառվա եղանակն են հիմնականում, մենք այցելուները շատ ու շատ ավելի են դառնում արտասահմանից եկած մեր այցելուները, որովհետև այստեղ ավելի մատչելի է և նույն որակը, երբեմն նաև ավելի որակյալ։ Դրան գումարած նաև մեզ մոտ կա մարդկային այն պարզ շփումը, որին արտասահմանցիները բավականին շատ ձգտում են։ Ձեր ռադիոլսոնը, ռադիոդիտողներ, ձեզ տեղեկացնեմ, որ բժշկի հետ կապ հաստատելու համար գործում է 077 47 46 44 հեռախոսահամարը։ Տեղեկացնեմ նաև, որ կլինիկան գործում է Արամ Խաչատրյան 4 հասցեում։ Նշեցիք, հա, որ մենք իսկապես այդքան էլ շատ չենք հետևում մեր առողջությանը, ցավոք, դե սրանք բավական շատ, այսպես խորքային խնդիրներից ելնելով է, իհարկե, բայց այնուամենայնիվ ձեր դիտարկումներն եմ նաև ուզում խնդրել, թե ինչու ենք հնարավորինս ուշ մենք դիմում բժշկի և հիմնականում դիմում ենք, երբ դանակը հասնում է ոսկորին և ունենք ցավ և ունենք բավական խորը, այսպես ախտահարված ատամներ ու խորոչ։ Հիմնական խնդիրը դա վախն է ցավից և ստոմատոլոգիական միջամտություններից։ Եվ ես ցավը ինքնին հանդիսանում է ստրեսային վիճակ։ Ես ունեցել եմ բազմաթիվ պացիենտներ, որոնք իմ մոտ են եկել բացահայտ ստրեսային վիճակում։ Դա կապված է նրա հետ, որ անցյալում նրանք ունեցել են սաստիկ ցավեր, և դա ունեցել է արդեն իր հետևանքը։ Ես այսօր հստակ կարող եմ արձանագրել, որ ժամանակակից ստոմատոլոգիան բավականին անցավ է, եթե կատարվում է ճշգրիտ ախտորոշում, ճշգրիտ անզգայացում և ճիշտ բուժում։ Խոսքը մինիմալ ցավերի մասին չէ, հա,
մինիմալ ցավերը կարող են տանելի ցավեր, մինիմալ ցավեր, ավելի ճիշտ տհաճություններ, տհաճություններ, հա, կարելի ասել, այդ խոսքը այդ մինիմալ ցավերի մասին չէ, խոսքային ցավերի մասին է, որոնք կարող են բերել ստրեսային վիճակի, հա։ Դրանից էլ ելնելով շատերս վախենում են ստոմատոլոգից։ Այո, իհարկե, կարելի ասել, որ դա վերածվում է ֆոբիայի։ Այդ առումով, որ ես մի քիչ առաջ նշեցի, պարբերաբար այցելել ստոմատոլոգի եւ ավելի շուտ ճանոթանալ ձեր սեփական խնդիրների մասին, ավելի հեշտ կարելի է դրանց լուծում տալ։ Պացիենտը գալիս է բժշկի մոտ, որ իր, կարելի ասած, իր ցավը վստահում է բժշկին, հա, եւ բացի ստոմատոլոգներից մնացած բոլոր բժիշկները նույնպես պետք է հասկանան, որ իրենք հոգեբան են իրենց այցելուների համար։ Սկսվում է ամեն ինչ հոգեբանությունից, վստահությունից, դա չքննարկվում։ Եվ շատ կարևոր է, որ այցելուն վստահի իր բժշկին։ Արդեն 2 տարուց ավել, հա, մենք կարող ենք ասել, որ նոր իրականության մեջ ենք ապրում, նոր խաղի կանոններով, եւ սա ոչ միայն առողջապահական ոլորտին է վերաբերում, այլ առհասարակ մենք ապրում ենք նոր կարգով, նոր ձևաչափով, հա, եւ այսպես ճակերտավոր ասած, մեղավորն ու հեղինակը COVID-19-ն է, հա, ամեն ինչում նորություն էր, ամեն ինչում թարմություն էր, ճակերտավորելի ասած, հետեւաբար նաեւ ձեր ոլորտը եւս չի մնացել այսպես կողքի վրա եւ ինքն էլ մասնակից է, հա։ Հետաքրքիր է, թե ինչպիսի ազդեցություն ունեցավ COVID-19 ստոմատոլոգիական ոլորտի վրա եւ ընդհանուր առմամբ ձեր գործունեության վրա։ Ինչպես մնացած ոլորտների վրա, COVID-ը նույնպես բժշկության վրա նույնպես ազդեց, բայց գոյություն ունեն որոշակի գործիքակազմեր, որոնց միջոցով հնարավոր է խուսափել, ինչքան հնարավոր է խուսափել ճգնաժամից։ COVID-ը ազդեց համաշխարհային տնտեսության վրա, բայց խնդիրները կապված ատամնածնոտային համակարգի հետ չնվազեցին։ Եվ մարդիկ նույնպես պետք է հաճախեն, անընդհատ հաճախեն ստոմատոլոգի։ Ոլորտի վրա, որ ազդել է ու արդեն, այսպես ասած, պատուգները քաղում ենք, դա միանշանակ, որտեվ ամենտեղ ազդեցություն է եղավ։ Հիմա ավելի առողջապահական, հա, բժշկական տեսանկյունից ուզում քննարկենք։ Գիտենք, որ COVID-ը գրեթե բոլոր օրգան համակարգերի վրա ունենում է իր ազդեցությունը, եւ որքան շատ է ժամանակն անցնում ու հետազոտություններն ավելի շատ են լինում, ավելի հստակ է լինում, որ սա միայն թոքային հանդիր չէ եւ ամբողջ օրգան համակարգը, այսպես անմասն չի մնում, հա։ Ուզում եմ խոսենք, թե բերանի խորոչի վրա ինչպիսի ազդեցություն է ունենում, հա, COVID-19-ի ընթացքը, եւ ինչ է պետք անել ընդհանուր առմամբ։ COVID-ը ազդում է մարդու իմուն համակարգի վրա։ Մեր բերանի խորոչում կան միլիարդավոր մանրեներ, որոնց մի մասը համարվում են պայմանական ախտածին, այսինքն նրանք սպասում են իրենց հնարավորությանը, թե երբ պետք է դրսևորվեն, այսինքն երբ մարդու իմունիտետը անկում է ապրում, նրանք սկսում են արդեն իրենց ցույց տալ, այսինքն հա, սպասում են իրենց աստղային պահին, կարելի ասած։ Այդ կատարվում են հետազոտություններ, եւ այդ հետազոտությունների արդյունքներով նաեւ արտերկրում կիսվում են մեզ հետ մեր գոլեգաները։ Այդ հետազոտություններից կարելի է առանձնացնել այն, որ COVID-ի ընթացքը կապված է բերանի խորոչի հիգենայի հետ, եւ վերցվում են մի խումբ մարդիկ, օրինակ հետազոտությունների ժամանակ, ովքեր հիվանդացած են COVID-ով։ Եվ հետազոտվում են նրանց բերանի խորոչի հիգենան, եւ պարզ է դարձել այդ հետազոտությունից, որ որքան վատն է հիգենան, հիգենիկ ցուցանիշը որքան վատն է, այնքան COVID-ով հիվանդացած մարդիկ ավելի ծանր են տանում այս հիվանդությունը։ Եվ սա հիմա մեզ լսողներից շատերը կարող են ասել, բա գիտեք, ես COVID-ով հիվանդացել եմ, շատ թեթև եմ տարել, բայց կյանքում ատամներս չեմ լվացել։ Սա Միթե կան նման մարդ։ Իհարկե կան, իհարկե կան, եւ շատ, եւ դա այսօր շատ մեծ խնդիր է։ Եվ ես կուզեմ ասել, որ սա ընդամենը հետազոտություններ են, սա մի մասն է, որ կարող է COVID-ի ընթացքին ինչ որ պարզաբանում տալ, եւ վիճակագրական տվյալներ են արտահայտված տոկոսներով։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ բժշկի հետ կապ հաստատելու համար կարող եք զանգահարել 077 47 46 44 հեռախոսահամարով, իսկ կլինիկան գործում է Արամ Խաչատրյան 4 հասցեում։ Սովորաբար, հա, ասում են, որ որքան տեղեկացված ես, այնքան զինված ես, հա։ Հետևաբար, ինչքան շատ բան գիտես,
այնքան ավելի եւ հեշտ է եւ դժվար է, նայած որ տեսանկյունից ենք նայում, այնուամենայնիվ մենք կարող ենք փաստել, որ սառույցը իսկապես հալվում է, սայլը տեղից շարժվում է եւ մեր հանրությունը, հատկապես երիտասարդությունը, էլ ավելի տեղեկացված է եւ ավելի գրագետ է, հա, սեփական առողջության հանդեպ։ Բայց միևնույն ժամանակ այս ուղությամբ դեռ անելիքներ շատ կան եւ պետք է հնարավորինս շատ աշխատենք։ Հետաքրքիր նաեւ թե դուք ինչպիսի գործունեություն եք ծավալում առավել այսպես կուլտուր լուսավորչական, հա, կողմը պահելու համար։ Գիտեք, մենք բժիշկներս պետք է նույնպես քայլենք ժամանակին համընթաց եւ լինենք արդիական, հա, եւ փորձենք մեր գիտելիքները փոխանցել հնարավոր բոլոր միջոցներով։ Ես սոցանցերի էջերում առաջիկայում կտեղադրեմ կարճ տեսահոլովակներ, ինֆորմատիվ, որոնք կօգնեն մարդկանց, հանրությանը կօգնեն ինչ որ չափով տեղեկացված լինել սեփական առողջության մասին։ Այսինքն այս կարճ տեսահոլովակներ տարբեր խնդիրների մասին։ Այո, տարբեր խնդիրների մասին, որը գիտեք, այսօր մարդիկ հակված են տեղեկություններ ստանալ ավելի քիչ ջանք գործադրելով եւ գրելով, անընդհատ գրելով, ավելի կարճ, ավելի արագ։ Այո, տեսահոլովակով երբ թերթում ես եւ տեսնում ես միանգամից ու լսում ես, ավելի հեշտ է լինում այդ ամեն ինչը ընկալել։ Նաև ուզում եմ մեր բոլոր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին տեղեկացնեք, թե սոցցանցերում, որ սոցցանցերում եք հասանելի եւ ինչպես կարելի գտնել ձեզ։ Facebook, Instagram, ես Facebook-ը իմ անձնական էջում եմ եւ պրոֆեսիոնալ էջում եմ, դոկտոր Վրեժ Խուդավերդյան, իսկ Instagram-ով դոկտոր Վրեժ։ Շատ լավ։ Ես նաև ուզում եմ, չնայած նշեցիք, որ շուտով ունենալու եք այդպես փոքրիկ տեսահողերցներ, բայց մեր տաղավարից եւ մեր հատկապես ռադիոլսող ռադիոդիտողների համար ուզում եմ ձեր հորդորը, խորհուրդը, հա, բոլոր նրանց եւ հատկապես նրանց, ովքեր դեռ վախենում են ստոմատոլոգից եւ դեռ խուսափում են ու մտածում են, որ ստոմատոլոգի մոտ պետք է գնան, երբ կա ցավ, երբ կա արդեն ատամը հեռացնելու խնդիր։ Ես ունեմ մի բնավորության մի հատկանիշ, որը օգնել եւ օգնում է ինձ մինչեւ այսօր։ Ես փորձում եմ սովորել ուրիշ մարդկանց սխալների վրա։ Ես ունեցել եմ բազմաթիվ պացիենտներ, երբ նրանց տալիս ես ախտորոշումը եւ ասում ես ինչ թե ինչպես պետք է ընթանա բուժումը, նրանք բոլորը կրկնում են նույն բառերը. Ինչու ես ավելի շուտ չեմ հետեվել իմ ատամներին։ Դա խնդիր է, դա մեծ խնդիր է, եւ ես չեմ հոգնի կրկնել նորից ու նորից, որ հարգելիներս, պետք է սկսել փոքր քայլերով։ Եթե հաճախակի չեք լվանում ձեր ատամները, սկսեք հաճախակի լվանալ։ Եթե լվանում եք հաճախակի, փորձեք օգտագործել հիգենայի այլ միջոցներ, ատամնաթելեր, ողողման լուծույթներ եւ այլն։ Եթե դայլեկ կատարում, ուրեմն գոնե տարին մեկ անգամ այցելեք մասնագետի, գոնե տարին մեկ անգամ սկսենք դրանից, քայլ առ քայլ, փոքր քայլերով։ Ես իմ պացիենտներին շատ խորհուրդներ եմ տալիս, այդ խորհուրդները նրանց մոտ առաջացնում են տարբեր հարցեր, եւ այդ հարցերին պատասխանելով ես նույնպես ավելացնում եմ նրանց տեղեկացվածության աշճան իրենց առողջության մասին։ Գիտեք, արդեն մենք մեր զրույցի ժամանակ ֆիքսեցինք, հա, որ իսկապես մենք ունենք լավ բժշկական կազմ, հա, պրոֆեսիոնալ բժշկական կազմ, եւ ի ուրախություն մեր բոլոր, այսպես, պացիենտների եւ հանրության կարող ենք շեշտել, որ մեր ստոմատոլոգները շատ, այսպես, պրոֆեսիոնալ են եւ դրան գումարած նաեւ միտված են անընդհատ կատարելագործվելու։ Այս համատեքստում արդեն պացիենտը կանգնում է մեկ այլ խնդրի առաջ, հա, ինչպես ընտրել իր սրտին հարմար, իր խնդրին հարմար ստոմատոլոգ։ Ես ուզում եմ առանց անուններ տալու պարզապես կարևոր մի քանի չափանիշ նշեք, հա, սկզբունքներ, որոնցով յուրաքանչյուրս պիտի առաջնորդվենք մեզ հարմար բժիշկ ընտրելու համար։ Որն է լավ ստոմատոլոգի չափանիշները, հա։ Ինչպես ես արդեն նշեցի, որ բժիշկը պետք է լինի հոգեբան, այսինքն պետք է վստահություն առաջացնի այցելուների մոտ։ Եվ եթե դա չլինի, գիտեք, եթե այդ փաստը կա, արդեն կարող է ցավն էլ շատ թույլ թվալ, եւ երբեմն կարող է ցավն էլ շատ թույլ թվալ։ Պետք է բժիշկը չսահմանափակվի համարսանական գիտելիքներով եւ անընդհատ զբաղվի ինքնակրթմամբ։ Կան տարբեր կոնֆերանսներ, տարբեր, եւ ես օրինակ ես ամեն աշխատանքից հետո զբաղվում եմ տարբեր կլինիկական դեպքերի քննարկումներով,
հետազոտություններով կարելի ասած եւ ինտերնետը այսօր այնքան լայն հնարավորություններ է տալիս, որ ես աշխարհի տարբեր ծայրերի մարդկանց պրոֆեսորական անձնակազմի գործերը, աշխատանքները անդադար հետազոտում եմ եւ դա բերում է նրան, որ ամեն օր դու կարող ես սովորել նոր բան, որովհետեւ ինչպես գիտենք Եվրոպայում ամեն ինչը սկսում է այնտեղից, հա, ամեն նոր բան սկսում է այնտեղից եւ մենք պետք է լինենք արդիական, ինչպես ես արդեն նշել եմ։ Որովհետև ես վստահ եմ, որ ինձ հետ այս հարցում համակարծիք կլինեք, որ ստոմատոլոգիան բժշկության այն ճյուղերից մեկն է, որ գրեթե ամեն օր նորամուծություն է հրամցնում, հա, եւ անընդհատ դու, եթե մեկ օր գրականություն չկարդաս, մեկ օր համապատասխան, հա, կայքերից եւ հոդվածներից չօգտվես, կարող ես հետ մնալ, որտեւ այնպիսի նոր բաներ կարող են առաջարկել, նոր մեթոդներ, նոր սարքավորումներ, նոր նյութեր, որոնց չիմանալը եւ ճանոթ չլինելը կարող է էականորեն ազդել։ Ընդ որում դա ազդում է բժշկի աշխատանքի վրա, ավելի հեշտ միջոցներ, ավելի անցավ միջոցներ, ավելի արդյունավետ միջոցներ կիրառելով հասնել ավելի կայուն արդյունքների։ Շատ լավ, ուզում եմ եզրափակելով, հա, այսօրվա մեր զրույցը, հաշվի առնելով նաև այս փոփոխական եղանակը, բոլորս լավ գիտենք, հա, որ գարնանը այս կամ այն խնդիրները, որոնք որ քրոնիկ բնույթ են գրում, կարող են ավելի սրվել, հա, անմասն չէ նաև բերանի խորոճը, հետաքրքիր է այն քրոնիկական հիվանդությունները, որոնք հիմնականում այս շրջանում սրվում են բերանի խորոճի հատվածում, որոնք են եւ ինչ պետք է անել մինչ բժշկի այցելել, մի քանի այսպես խորուրդ, նաև պրակտիկ խորուրդներ առավել առողջ եւ գեղեցիկ ատամնաշար ու բերանի խորոճ ունենալու համար։ Գառնանը չէ, որ դա պետք է արվի, հա, քրոնիկ հիվանդությունները կարող են սրանալ տարբեր տարվա տարբեր եղանակներին, դա նույնիսկ այն դեպքում, երբ այդ ժամանակ ընդհանրապես իրենք սրացում չեն դրսևորել, էլի։ Եվ պետք է առողջ ապրելակերպ առաջին հերթին առողջ ապրելակերպով ապրել։ Կան տարբեր քրոնիկ հիվանդություններ, որ ճիշտ եք ասում, գարունը այն շրջանն է, որ ավելի հավանական է մեծ, որ քրոնիկը կարող է սրանալ։ Եվ այդ հիվանդությունները, այդ դրանից խուսափելու համար էլի եմ ասում, որ պետք է հաճախակի այցելել ստոմատոլոգի, որովհետև քրոնիկ հիվանդությունները այսօր ընդամենը մեկ ռենտգեն ախտորոշմամբ հնարավոր է բացահայտել, ուղղակի բացահայտել։ Քրոնիկ հիվանդությունները նրանք կարող են ցավ չունենալ, բայց նրանք կարող են այնպիսի խնդիրների հետագայում հանգեցնել, որ պետք լինի ատամը հեռացնել։ Հա, ատամը հեռացնել, օրինակ, բուժման ենթակա չլինի։ Պետք է առողջ ծնվել, պետք է առողջ ապրել, զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ, իհարկե ամենակարևորներից մեկն է դա։ Այսինքն ընդհանուր առողջ ապրելակերպի կարևոր սկզբունքներին այսպես հավատարիմ մնալով կարելի է պահել նաև ատամների առողջությունը։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Մեր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ հյուրընկալել էի Ռեթոսյան ստոմատոլոգիական կլինիկայի ստոմատոլոգ օրթոպեդ վիրաբույժ Վրեժ Խուդավերդյանին։ Վերջինիս հետ կապ հաստատելու համար գործում է 077 47 46 44 հեռախոսահամարը։ Ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Մենք հանդիպելու ենք նաև մյուս շաբաթ, ցտեսություն։